Ու
hotspot won't happen. Դուք արդեն դե չափը գիտեն, ու փոսակ ձևը բոլոր գիտեն։ Ես հատուկ ցեն չայնան, որ դուք ցենց մի քիչ ցենց արտնանա, հոգևորվեք, բան ցենց էլի։ Չկան վիդեո, երեխեք ջան, գնացեք ընտրեք։ Ոնց որ է դուման ասել էր մենակ բանը, ինձ բժիշկներն են, երկու բժիշկներն են ասում։ Հա ինձ մոտեցել են, ասում են ես այդ օրը այնքան ոգևորված, վրթովված էի, այդ օրը ջղայնացած էի։ Այսինքն դու այ գործառույթի մեջ մտնում ես, հնարավորն է, որ այդ ամբողջ process-ները ի օգու ձեզ գնա, ինքը ձեր ադվակատն է այնտեղ, պատկերացնու՞մ եք, այսինքն ինքը ձեր վեզիրն է, նազիր վեզիրն է, որ դուք թագուհիներ ես, այնտեղ հնարավորն է թագավորական ծնունդ ապահովել։ Իսկ ինչ է տեղի ունենում, դուլան ասում է, բժիշկ ջան, ուզում ես էպիզոտոմի արա, ուզում ես ամնիտոմի արա, ամնիտոմիան էլ բանն է, ծակում են, որ ջուրերը շուտ գնան, ելու ծնդաբերությունը արական։ Իհարկե չի կարելի անել, ես ինչ ասեցի։ Բայց հացվածքում է շատ։ Հա ի՞նչ անեն։ Ուզում ես քեզ միա ցիում նկար ցույց տամ, թե ոնց է այսինքն բանը դուրս գալիս ինքը իրանով ու ոնց ինչ հրաշք է միա։ Երբ որ պատխապարկը առաջինը դուրս է գալիս։ Իհարկե աշատ ավելի արագ է տեղի ունենում ծնդաբերությունը, երբ որ ասեն։ Իհարկե, բայց ի՞նչ, ես միա ցենց սուրը ցենց միա ցենց փայտա, ես մցնում են, հանում են։ Ու չեք ասում։ Իհարկե։ Իս դու ամերկա որ ասում են, մենակ թե մեզ փող տվեք, այսինքն մեզ հղի տվեք, ատկապ քես կանը, դրանից 10%-ը քես։ Դու ուզես էպիզոտոմի արա, ուզում ես անտոմի արա, ուզես ասենք թե էպիդուրալ արա, ինձ հետաքրքիր չի։ Ինչ դու լայ։